Մեկ օլիգարխի տնտեսության մոդելը հիմա փոխարինվում է մեկ հեղափոխական օլիգարխի տնտեսության մոդելով եւ ինքը հարձակվել է փոքր ու միջին բիզնեսի վրա, որը խայտառակություն է, շրջանառության հարկը 5-ից 10% են սարքում, ոմանց համար 6-ից 12, ոմանց համար ընդհանրապես վերացնում են շրջանառության հարկը եւ 6 անգամ բարձրացնում են նրանց հարկային բեռը։ Սա վերաբերում է ավելի քան 55,000, ուշադիր թիվը լսեք, 55,000 տնտեսվարող սուբյեկտի, որը միջինով եթե 4-ով բազմապատկենք 220,000 մարդու ճակատագրի է վերաբերում։ Մեծ հաշվով փակվել է, նոր ես համոզված եմ, որ այս քաղաքականության արդյունքում ոսկու շուկան օրինակ կատաստրոֆա է ենթարկվելու, այդ մանրածախ վաճառողները խայտառակ վիճակում են հայտնվելու, սա լուրջ սոցիալական խնդիր է եւ այս առումով ես քաղաքական բոլոր ուժերին կառաջարկեի, որպեսզի արտահայտվեն, դիմադրեն, խորհրդարանական կլինի թե արտախորհրդարանական, բոլորը պետք է սատարեն փոքր ու միջին բիզնեսին։ Մայր Հայաստանի ներկայացուցիչները միշտ գտնվում են նրանց կողքին։ Մենք բողոքի բոլոր գործողությունների ժամանակ, օրինակ մեր շարժման ներկայացուցիչները, Երևանի ավականու խմբակցության անդամները պարբերաբար եւ միշտ լինում են նրանց կողքին, բայց սա առանձին վերցրած մեկ ուժի սատարման հարց չէ, այդ հարցը պետք է ընդհանուր քաղաքական աջակցության արժանանա, որովհետեւ իշխանությունները այսպես մանիպուլացնում են, ասում են մի քաղաքականացրեք, բայց դա ակնհայտ քաղաքական հարց է, բայց եթե նույնիսկ չքաղաքականացնեն, իրենք այդ հարցը պետք է լուծեն։ Մեր առաջարկը այս մասով է, որ մենք առաջարկում ենք տարեկան 115 միլիոն դրամ շրջանառության փոխարեն շրջանառությունը դարձնել 180 միլիոն դրամ եւ 5%-ից սարքել 1%։ Այդ դեպքում բիզնեսը հաստատ ավելի լավ կզարգանա եւ բյուջետային մուտքերը ավելի մեծ կլինեն ու այստեղ ֆիսկալ հարցը չկա։ Բյուջեի առավելագույնը 2%-ն է գալի փոքր ու միջին բիզնեսից մուտքերի առումով եւ մենք չենք կարծում, որ այդտեղ պետք է լուրջ սեղմել, որպեսզի ինչ-որ արդյունքներ ստանալ։ Ուղղակի Նիկոլ Փաշյանը, քանի որ ինքը հակապետական գործունեություն է իրականացնում բոլոր ոլորտներում, կլինի դա անվտանգային, կլինի դա ներքաղաքական տնտեսության, ինքը այստեղ էլ է նույն, այսպես ասած, թրքացման գիծը բռնել, այն առումով, որ յենիչերություն է անում փոքր ու միջին բիզնեսի նկատմամբ։ Ինքը հայտարարել է, որ շրջանառության հարկը հակապետական հարկ է, իրականում իր վարած քաղաքականությունն է հակապետական, եւ այդ քաղաքականության արդյունքում ես կարծում եմ մենք շատ վատ հետևանքներ կունենանք, որը պետք է կանխել, արտագաղթը կկրկնվի, ինչպես պարզեցված հարկի վերացման պարագայում մենք տեսանք, նույնը հիմա է լինելու։